Հավաքապետարանից եկել էր մենակ տրանսպորտի վարչության պետը, իր հետ համաձայնության չեկանք, ուրեմն տնորենի հետ համապատասխան մի քանի բաների մեջ համաձայնվել ենք, որ ասենք ներդնողին էինք ուզում, որ ինքը գա հասկանա, որ էսի չի կարա իրականացնի, տնորենն ասեց, ես այդ հարցերը կլուծեմ մինչև երեկոյան, այդ հարցը կլուծեմ։ Հարցը լուծել ինչ, խոսեք, քննարկեք դրա վերաբերյալ, ոչ, տեսախցիկները այլևս չեն կարա լինի։ Հիմա ներսում տեսախցիկներ տեղադրված են, երկու հատին տեղադրված էին, հիմա արդեն պոկետ հապել են միջից այդ երկուսի։ Բայց ի՞նչն է խնդիրը, եթե տեսախցիկ են դնում, ուզում են, որպեսզի կարգ կանոն հաստատի։ Ուրեմն խնդիրը գիտեք որն է, համար մեկ խնդիրը այն է, նայեք, ուրեմն միջև մի անգամ էլ ա եղել, չէ, ասենք եկել են ստեղ մեր գարաժում, աուդիտ են արել, ոչ մի ֆինանսական խարդախություն, գարաժում չի եղել։